Ողջույն, վարորդ ես, ընտրում ես վառելիքի ամենավորակյալ և մատչելի տարբերակը, ուրեմն գտիր մոտակա ռանոյլ բենզալցակայանը, համեցիր, մեր պրոֆեսիոնալ թիմը սպասում է քեզ. Գոհեք հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակին ՀԱՊԿ-ի արձագանքից. Իհարկե ոչ, քանի որ ՀԱՊԿ-ը ընդհանրապես մշտական պետք է լինի մեր կողքին, քանի որ նրանք պայմանավորվածություն ունեն. ՀԱՊԿ-ից դժգոհ ենք շատ, ընդհանրապես ՀԱՊԿ-ը չի գործում. Իսկ սահմանային իրավիճակը այս պահի դրությամբ նորմալ է, ես գոհ եմ մեր իշխանություններից, մեր կառավարությունից, հատկապես մեր հայ զինվորից, որ մեր հայ զինվորն է այսօր մեր սահմանը պահում։ Ոչ, որտեղ դրությունը դեռ այնքան վատ է, որ ես գոչեմ։ Իհարկե գոչեմ, ինչ քո լինելու բանկը։ Ոչ, որովհետև համապատասխան միջամտություն չկա։ Գոհ եմ, ինչից գոհն եմ, չէ։ Դու գոհ ես, ես որ չէ, թեքած ՀԱՊԿ-ի վրա։ Ոչ, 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 ոչ։ Եթե նախապատմությունը հաշվի առնեք, դժվար թե գոհ լինեմ։ Եթե նման ձևով են արձագանքում, ինձ թվում է պետք է դուրս գալ։ Չէ, դժգոհ եմ, գոհ չեմ։ Ոչ, ոչ։ Միանշանակ ոչ։ Ոչ։ Որ երկրներն եք տեսնում Հայաստանի հնարավոր դաշնակից? Ռուսաստանը, Պարսկաստանը, Ամերիկային և Ֆրանսիային։ Չեմ կարող ասել դենց։ Ֆրանսիա, Ամերիկա, բան ոչ Ռուսաստան։ Դա այնքան ապագայի հարցը, մենք մի դաշնակից ունենք, եթե նրանից չենք կարողանում պրծնել, ապագաներից ինչպես պրծնենք։ Մտածում եմ Ռուսաստանը ամենա մեզ համար հաջող դաշնակից կլինի։ Ոչ մեկին, Հայաստանը ինքը իրան պետք է պաշտպանի։ Իրանի հետ, Չինաստանի հետ, Հնդկաստանի հետ, ոնց որ հիմա ՀԱՊԿ-ն է, այդ դաշին կկնքի իրանց հետ, ոչ թե կսպասի ռուսը մեզի լավություն աներ, թե բան անեք, ռուսը անդադ մեզի կախմա մեջ է, 15 թիվը հիշեք, 15 թվից միջը հիմա ռուսը մեր հողերը ծախմա։ Ոչ մեկի, մեր դաշնակիցը միայն մենք ենք, բալես, ուրիշ դաշնակից մենք չունենք ու չենք էլ ունենալու։ Ամենահավանական ավելի ամենաերևիտ նպաստավորը մեզ համար Ֆրանսիան։ ՆԱՏՕ-ի անդամ մի քիչ կասկածանքով եմ մոտենում, բայց դե ուրիշ տարբերակ չունենք, ամենակարևորը, որ մենք հզորանանք, մենք մեզ կարողանանք պաշտպանել։ Ֆրանսիայի, Ամերիկայի, բայց կուզեի, որպեսզի մենք մեր սեփական ուժով հզոր լինեինք, ոչ թե սպասեինք, որ ուրիշ երկրները մեզ օգնեին։ Մեզ դաշնակից պետք չի, մենք ինքներս կազմավորենք։ Ռուսաստանը, Ամերիկա, Ֆրանսիա։ Միա Ռուսաստանին։ Ողջույն, վարորդ ես, ընտրում ես վառելիքի ամենավորակյալ և մատչելի տարբերակը, ուրեմն գտիր մոտակա ռանոյլ բենզալցակայանը, համեցիր, մեր պրոֆեսիոնալ թիմը սպասում է քեզ։